Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Պարոն Վարդանյան, թույլ տվեք հարցնել լեզվի վիճակը հիմա Թուրքիայում համշենում ինչ փուլում է եւ արդյոք կարելի է փայփայել հույս, որ տասնամյակներ անց նորից կգտնենք համշենյան բարբարով խոսող մարդիկ։ Գիտեք, շատ ծանր վիճակում է, եթե այդպես նայենք։ Աբխազիա կա այսօր 24 դպրոց։ 24 դպրոցում հայկական դպրոցների մասին է խոսքը, իսկ ռուսական դպրոցների աշակերտների մեծ մասը հայեր են, բնական է։ Մերոնք շատ են սիրում ռուսական դպրոց։ Այո, Աբխազիան պետություն առանձին, բայց ռուսականը ուրեմն հայերն են գնում հայկական դպրոցում։ 24 դպրոցում մոտ 2000 աշակերտ է։ Անգնում են, աղաչում, պաղատում են, թե հայկական եկեք էլի։ Կրասնոդարում ընդհանրապես հայկական դպրոց։ Նորաձև չէ։ Չէ, դելա գիտեք ոնց է, հիմա ասեմ ձեզ, որբերգություն ավելի խորն է։ Այստեղ Հայաստանից գնացած հայերն էլ չեն գնում հայկական կիրակնորա դպրոց։ Մտածում են, ասում են, մեզ էլ հայերեն ինչներից է պետք։ Մենք ասում ենք, որ Հայաստան հետ չեն գնա։ Չնայած ասում ենք, այնքան հիմար են, չգիտեն, որ կարող է վազելով հետ գա Հայաստան։ Հիմա այս մի հասարակ կորոնավիրուսը եղավ, չէ՞։ Տեսանք աշխարհը ոնց փակվեց։ Բոլորը գալիս են ոչ այդքան ապահով հայրենիք։ Այո։ Հիմա մարդիկ իրենք են աղաչում, թե մեզ տարեք Հայաստան։ Հիմա ով կմտածեր, որ երկրների սահման կփակվի, Ամերիկան կփակի իր սահմանները։ Չգիտենք, այնպես որ այդ հայերեն սովորելը, այդքան ինքնավստահ չասեն, որ մենք օհել հետ չենք գնալու Հայաստան։ Կարող է ինձ վաղը, ձեզ հենց հայերենը պետք է ձեր աշխատանքում։ Հիմա այնտեղ ուրեմն փաստորեն 2000 աշակերտ Աբխազիայում, Կրասնոդարում ընդհանրապես հայկական այդ խմբերն են, որը դե ապագա չի դա, ուղղակի տարեր են սովորում, մի արտասանություն և այլն, դրանով հայապահպանը չունի, բայց 300,000 հայ կա Կրասնոդարի երկրամասում։ Ես միշտ ասում եմ, 40,000 հայություն չկա Ստամբուլում, հայկական թերթեր, դպրոցներ, 17 դպրոց, 32 եկեղեցի, չգիտեմ, այդ մենակ Արաս հրատարակչությունը, մենք ամբողջ աշխարհի հայությունը կարա նախանձի, ինչ ընդդիր գրքեր են տպագրում, նաև թուրքեր են թարգմանությունները։ Սա մտածողության խնդիր է։ Այո, դա։ Իսկ հիմա այդտեղ չկա, ինչի այդտեղ մտածանք, նույն վերաբերմունքն է նաև իրենց բարբարի, նույնը պարերի։ Հիմա գնա Կրասնոդար Աբխազիա, համշենի պարերը չես տեսնի։ Լեզգինկա են պարում, Ռուսային Կովկասյան պարեր են պարում, ճարճուկորեն։ Հոգեբանական է խնդիրը, հա, երևի կարչելու, սեփականին կարչելու խնդիր, վախ չեն։ Դե բաց ենք թողել, մենք էլ ենք բաց թողել դաստիարակչական հոգեբանական պահ, իրանք էլ են բաց թողել նոր սերնդին փոխանցելու։ Այդ խնդիրը չի դրվել, ինչ մի խոսքով ահռելի մեծ բաց ենք թողել։ Հիմա այնտեղ ասենք, եթե ուզում ես հայկականը, պետք է մահմեդական հայերի մոտ գնաս բարեր տեսնելու։ Այդ համշենի նրանք դեռ պահում են, նրանք էլ էին արդեն կորցնում հետաքրքիրը, որ Թուրքիայում 30,000-40,000 համշենահայ խոսում է համշենի բարբարով։ Դա բանը խոսված կա, որը տարբերվում է քրիստոնյա համշենահայերից, շատ է տարբերվում, իր հաճախ իրար չեն հասկանում։ Դե այնտեղ թուրքերենից է փոխարություն շատ նրանց մոտ։ Այստեղ ռուսերենից։ Ահա, ապրեք, այստեղ ռուսերենից է շատ, եւ իրենք նույնիսկ չեն ասկում զրուցելուց, որ ինքը խոսում է ռուսերենով։ Դա մի տեսակ կողուցե էմոցիոնալ լինի, բայց ողբերգություն է, չէ՞, նույն արմատով ճյուղավորված, բայց նույն խոսվածքը ունեն եւ չեն հասկանում։ Եվ չեն հասկանում։ Հիմա գիտեք ոնց է։ Բանում մի քիչ Թուրքիայում սկսել են հասկանալ։ Բարարան են կազմում։ Հիմա ես իմ բարարանը, որ ասեցի, դա 2009 թվականի գրքում 2000 բառ կա այդ բարարանը, այսինքն առաջի անգամ չեմ տպելու։ 2000 բարանոց բարարան կար, հիմա ես 1000 բառ եմ ավելացրել, բայց փառք ասու իրենք էլ են սկսել, դե իրենք ինձ իրենց բարբարը բնականը լավ գիտեն, մտավորականները։ Չնայած հաճախ զարմանում են ինձ մեծ ձերությամբ, ասում են, իրենց մոտ նոր հետաքրություն առաջացել։
Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։